Սիրելի հայրենակիցներ, այսօր Նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին Բեն ամենայն հայոց կաթողիկոսի հոբելյանն է, 75-ամյակը, եւ ես որդիական խոնարհությամբ շնորհավորում եմ վեհափառ հորը ծննդյան կապակցությամբ, մաղթում եմ երկար կյանք, կորով եւ եռանդ հավատավոր ժողովրդին այս փոթորկուն ծովը նավարկելու համար, առաջնորդելու համար։ Հիմա անդրադառնամ, չէ, իմ ասածը կրոնական տեքստ չէր, ամեն պետք չի ասել դրանից։ Անդրադառնամ օրակարգային հարցին։ Ֆինանսական, ֆինանսավարկային հանձնաժողովը, մանավանդ երբ հարստացավ մի կոմպոնենտով, այսինքն պատմական արդարությունը վերականգնվեց եւ հարկային քաղաքականությունը եկավ այս հանձնաժողով, իրոք կարևորագույն առաքելություն ունի։ Անդրադառնանք բանկային համակարգին։ Երեք հրապարակված ուրեմն հաշվետվություններով ֆինանսական հատվածը ու բանկային եւ ապահովագրական կազմում էր հնայի 19%-ը։ Սակայն պետք է ընդունենք, որ այս հսկայական թվի տակ մենք չունենք ֆինանսական համակարգի բազմազանություն։ Ֆինանսական գործառույթները կենտրոնացված են բանկային համակարգում եւ ես խորապես համոզված եմ, որ դրա պատճառներից մեկը կենտրոնական բանկի քաղաքականությունն է։ Մեգա ռեգուլյատորը ճնշում է ոչ բանկային ֆինանսական հաստատությունների զարգացումը։ Նայենք մեր բորսային, դա ծավալները։ Ես կարծում եմ, որ ցանկացած սուպերմարկետ մի օրում ավելի մեծ շրջանառություն ունի, քան թե մեր բորսան։ Եւ զարմանում եմ եւ շատ հիասթափված եմ, որ կառավարությունը իր ծրագրում, որ ներկայացրել է, չի խոսում ընդհանրապես բաժնետիրացման մասին, ձեռնարկությունների բաժնետիրացման եւ բաժնետոմսերի շուկայի զարգացման մասին, խոսքը գնում է միայն պարտատոմսերի շուկային։ Իսկ ինչ պատկեր ունի բանկային համակարգի եւ վարկային կազմակերպությունների տրամադրված վարկերի պորտֆելը։ Դե մի քանի անգամ ասել եմ, էլի եմ ասում, եթե կենտրոնական բանկից լսում են, ձեր կայքի նոր վերսիան շատ գեղեցիկ է, փումփուլիկներ կան շատ սիրուն, բայց տվյալները գտնելը հատուկ հետախուզական հմտություններ է պահանջում։ Անտրամաբանական է, որ վարկային պորտֆելի 1/3-ը սպառողական վարկեր են, ընդ որում փոքր սպառողական վարկերը ամենամեծ մասն ունեն, եւ չգործող վարկերի սպառողական անհուսալի էլի փոքր վարկեր են։ Դա ամենապարզ ինդիկատորն է, որ կամ ժողովրդի ձեռքին ուղղակի փող չկա, մարդիկ այսօրվա հացի փող չունեն եւ վարկով են այսօրվա հացը առնում, նայեք մինչեւ 250,000 դրամ մայր գումարով չգործող վարկերն ինչ ծավալ են, կամ ուղղակիորեն դա կապված է ղումարբազության հետ, իսկ ավելի կոնկրետ երկուսը միասին իրար հետ են։ Այսինքն մյուս 1/3-ը դա հիպոթեկն է, քանի որ հիպոթեկային վարկերը հիմնականում մեկ, այսինքն մարդիկ մեծամասնությունը, վարկառուները 95%, եթե չեմ սխալվում, մի բնակարան է գնել, այսինքն դա էլի եկամտաստեղծ գործունեության համար չի, փաստորեն էլի ֆինանսավորում է սպառումը։ Ֆինանսական համակարգը պետք է էապես վերափոխվի, որպեսզի ֆինանսական համակարգը ֆինանսավորի արտադրությունը, արդյունաբերությունը, առաջարկի ստեղծումը։ Երբ բանկերի հետ ես խոսում եւ կենսաթոշակային ֆոնդերի հետ ես խոսում, ասում են դե չկան, չկան այդ ձեռնարկությունները, որտեղ փողը դնենք։ Եվ ստեղ ես իրոք իրանց հետ համաձայն եմ։ Վերջերս, երբ բացվեց տվյալների մշակման կենտրոնը, կենսաթոշակային ֆոնդերը ֆինանսավորեցին դա։ Դրանից մինչև այդ ամեն մեկը երկու ֆոնդ ունենք, ամեն մեկը մեկական ընկերության մեջ է ներդրում կատարել։ Սա նշանակում է, որ շատ լուրջ պետք է անդրադառնանք նաև կենսաթոշակային ֆոնդերի գործունեությանը։ Ի դեպ շատ հետաքրքիր է, երբ այս տվյալների մշակման կենտրոնի մասին խոսք էր գնում, ասում են խոշոր ներդրումներ, խոշոր ներդրումներ, միջազգային արտասահմանյան ներդրումներ, բայց որ նայում ես, մի մասը սինդիկատացված վարկ է, մյուս մասը կենսաթոշակային ներդրումներն են։ Քանի կոպեկ է մտել արտասահմանից այս խոշոր ծրագրի տակ, կամ ինչ է լինելու իր ազդեցությունը տնտեսության վրա։ Լավ բան է, բայց այդ լավ բանը ինչքանով է նպաստելու Հայաստանի տնտեսությանը։ Շատ հետաքրքիր էր, որ ներդրումից մի քանի օր առաջ, ներողություն եմ ասում, այդ գործարանի բացելուց մի քանի օր առաջ Reuters-ը մի հետաքրքիր ուսումնասիրություն էր արել, որ ամերիկյան համայնքների 14%-ն է ընդամենը համաձայն, որ տվյալների մշակման կենտրոններ իրանց մոտ գործեն։ Եվ մյուս հետաքրքիրն այն է, որ Nvidia-ի բաժնետոմսերի գինը ընկան Երևանում այդ տվյալների կենտրոնի բացման հաջորդ օրը։ Չեմ ասում մեկը մյուսով կապված է, բայց ուղղակի փաստ է, հետաքրքիր է։ Նայեք այդ ամեն ինչը։ Հա, ներդրումներ չեն գալիս։ Բա ոնց պետք է գան, որ ներդրողները տեսնում են, չէ, որ ուզում ես ներդրում կատարես, շատ հետաքրքիր մի հատ կոմբինացիա է Հայաստանում գործում։ Հա, օրինակ տենց է մենք հոդաբաշխ պատասխան չստացանք, թե ինչի քրոնիմետը Հայաստանից դուրս եկավ, եկավ գեոպրոմայնինգը, եւ հետո ինչի գեոպրոմայնինգը հանկարծ իր բաժնետոմսերի մի էական հատված նվիրեց կառավարությանը։ Ինչի՞։ Եւ կառավարությանը աշխատակազմին է, ոչ թե պետգույքի կառավարման վարչության։ Այդ ինչի հանկարծ Վիվասելի գործարքը տեղի չէր ունենում։ Տեղի ունեցավ, մեկ էլ ճտ Վիվասելը մի գեղեցիկ փաթեթով էլի նվեր։ Լիդիանը քանի տարի գործարք չէր, քանի տարի լիցենզիան չէր հաստատվում, մեկ էլ մի գեղեցիկ փաթեթ տալուց հետո հաստատվեց։ Ֆինանսական համակարգում դա կոչվում է ռեյդերություն։ Մյուս խնդիրը, որին կուզենայի անդրադառնայի, արտաքին պարտքը։ Այստեղ ասում են, հա, արտաքին պարտքը կա, բա ինչա, մենք սպասարկում ենք, պարտքը հարաբերությունները մի պա բարձրացավ, հիմա էլի ընկնելու վրա է։ Նախ հիշեցնեմ, որ անցյալ տարի փոխեցիք օրենքը եւ առնվազն 2-2.5%-ային կետով պարտքը հարաբերությունը դրա արդյունքում բարելավվեց։ Բայց խնդիրը միայն այն չէ, թե պարտքին չեք վերցնում։ Ամերիկայի պարտքի շեմը երեկ չի առաջ օրը 40 տրիլիոնը հատեց։ Խոսքը վերաբերվում է այդ պարտքը ինչի վրա է օգտագործում։ Կառավարությունը նախավերջին նիստի ժամանակ հերթական 350 միլիոնանոց երկու վարկային համաձայնագիր հաստատեց։ Նու 350 եմ ասում, որտեղ մեկը եվրով էր, մյուսը դոլարով էր, որ բերում ես մի արժույթին, այդքան է։ Բյուջետային աջակցության վարկ։ Այսինքն բյուջեն այն աստիճան այն վիճակում է գտնվում, որ ինքը չի կարողանում օրվա ծախսերը փակել։ Մենք դրան ենք քննադատում։ Բյուջետային աջակցության վարկ, այլ ոչ թե կոնկրետ, չափելի, հստակ արդյունք ունեցող, հետագծելիություն ապահովող վարկեր, որոնք օրինակ գնում են տնտեսական պոտենցիալի աճին, մեծացմանը։ Մեր ֆրակցիան կողմ է քվեարկել, օրինակ, հյուսիս-հարավի շրջանակներում թունելի կառուցման համար վերցրված վարկին։ Ինչքանով են այդ վարկերը արդյունավետ օգտագործում եւ վերջապես, եթե մենք զտենք վարկը, առանց այդ վարկի մեր տնտեսական աճը ինչքան կլիներ։ Հպարտանում ասում եք, այ մեր տնտեսական աճը մեծ է, տնտեսական ակտիվության ցուցանիշը մեծ է, եթե հանենք վարկերը, ինչքան կլիներ։ Այս տարի վարկերի սպասարկման եւ մարգումարի մասնակի մարման գումարը 1 տրիլիոն է կազմելու։ Պետական բյուջեով նախատեսված է, որ մեր եկամուտները 3 տրիլիոն են կազմելու։ Այսինքն ստացած ամեն մի 3 դրամից մեկը տալու ենք պարտատերերին։ Մյուս խնդիրը հարկերն են։ Հայաստանի հարկային համակարգը պետք է վերանայվի։ Միկրոձեռնարկությունները, փոքր եւ միջին ձեռնարկությունները պետք է ավելի արտոնյալ հարկային ռեժիմով հարկվեն։ Ձեր իշխանության, ձեր կուսակցության ղեկավարը, ձեր նշանակած կառավարության ղեկավարն ասում էր, հարկային համակարգը նենց է արված, որ փոքր ձեռնարկությունները չաճեն։ Նախ ով ասեց, որ բոլոր փոքր ձեռնարկություններն ուզում են աճեն։ Լրիվ այլ խնդիրներ կան։ Եթե ասում են մեծ ձեռնարկությունները իրանց քողարկում են, փոքր ձեռնարկությունների են բաժանում իրանց, մասնատում են, հարկային պլանավորում է գնում, հանցագործությունը, հանցագործներին բռնեք եւ դատեք։ Ոչ թե բարեխիղճ փոքր ձեռնարկություններին պատժեք։ Այս 15 վայրկյանում փորձեմ մի հարցին անդրադառնամ, լավ։ Նենց զարմացած ենք ասում, պարոնայք, որ մարդիկ այլ կուսակցություններով են եկել, այս կողմ, այն կողմ, մեկը հանրապետական ա եղել, մեկը բարգավաճ եւ այլն։ Հետ եմ նայում, պարոն Կոնջորյան, երկու կուսակցություն։ Ժամանակն ավարտվել է, պարոն Ես Խաչատրյան։ խնդրում եմ 15 վայրկյան։ Այ հենց այդ պահին էլ պետք է ավարտվել։ Ուրեմն ՔՊ-ի մի տեղակալը նախագահի, նախկին հանրապետական է, մյուսը նախկին ԲՀԿ-ական է։ Պարոն Թող Խաչատրյան, վարչապետերից մեկը լավ, ձեր դաշնակով- ժամանակը ավարտված էր, թողեցի Էսի շարունակեք, բայց ոչ նրա համար, որ գոնե սուտ ասեք։ Ես կյանքումս բացի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից այլ կուսակցության անդամ Երիտասարդական միություն, այդ կարող է Երիտասարդական միություն, պայմանագրի հետ էր պարոն աֆիլացված։ Խաչատրյան, նստեք, խնդրում եմ, ձեր ժամանակն ավարտվել է։